Սամմեր օրերում համացանցը պայթեցրած այս տեսանյութում քաղաքացիական հագուստով ոստիկանները հակագազով ու մահակներով խոշտանգում են քաղաքացուն, որ ցուցմունք կորզեն։ Մենք տարակուսանք ապրեցինք, որովհետև մենք ունենք այն համոզմունքը, որ նման բաներ այլևս հնարավոր չեն։ Երկար տարիների առանց սելֆիների, առանց լայվերի պրոդուկտներից մեկը, որ ձևավորվել էր, որը մարդկանց համար մարդիկ մոռացել են, երևի տեսանելի չէր, այն էր, որ նման երևույթները համարվում են բացառելի։ Իրավապաշտպանը չի բացառում, որ տեսանյութը նկարահանվել է վերջերս։ Դա դեռ կպարզի քննությունը։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը անմիջապես է արձագանքել, հիշեցնելով, մեր օրենսդրությունում խոշտանգման համար հոդված կա, բայց այն երբեք չի կիրառվել։ 3 տարի առաջ այս փոփոխությունը արվեց, խոշտանգման հոդվածը անունը մնաց նույնը, բայց երևույթը փոխվեց պետական մարմինը։ Այն ինչ որ մենք տեսանք, դա դասական առումով խոշտանգում էր։ Եվ այո, իսկապես այս նկատառումը շատ այսպես մտահոգիչ է։ Եվ այո, մեր պետությունը այստեղ պետք է ջանքերը ավելի ուժեղացնի։ Արցախի նախկին օմբուդսմենի խոսքով խնդիրը օրենսդրությամբ կարգավորելու անհրաժեշտություն կա։ Եվ պետք է որոշակի օրենսդրական մեխանիզմներով մենք ավելի առաջ գնանք, որպեսզի բացառենք նման երևույթները, նախականգնենք նման երևույթներով։ Իսկ նման երևույթներն օրենսդրությամբ կանխել պատրաստվում է կառավարությունը։ Հետաքրքիր պատահականությամբ հենց 3 տեսանյութը տարածվելու ժամեր առաջ կառավարությունը որոշեց հարցաքննությունների սենյակում տեսախցիկներ տեղադրել։ Նախագծով սահմանվում է նաև այդ տեսագրությունների և տեսաձայնագրությունների իրականացման նպատակը, պահպանման ժամկետները և երրորդ անձանց փոխանցելու դեպքերը։ Իսկ այս կոնկրետ դեպքի համար ոստիկանապետի պաշտոնակատարի հանձնարարականով ոստիկանության ներքին անվտանգության վարչությունում ստուգումներ են սկսվել։ Ոստիկանության պետի ժամանակավոր պաշտոնակատարի հանձնարարությամբ ներքին անվտանգության վարչությունը ստուգումներ է իրականացրել։ Ստուգումները կիրականացվեն լրացուցիչ տեղեկատվության կտրամադրենք։ Հատուկ քնչական ծառայությունից էլ հայտնում են, որ խոշտանգման առերևույթ հանցագործության արդիվ նյութեր են նախապատրաստվում։ Գրանե Բալայան, Վաչե Մատինյան, Հայլուր։